Գործընկերներ ջան, ողջույն։ Մենք կրկին հանդիպում ենք եւ այս անգամ մենք հանդիպում ենք հայկական ազատ հեռավար համալսարանի հարթակում եւ հեռավար համալսարանի հարթակի երկրորդ բանախոսը Անին է Վարդանյան, ով միացել է մեզ։ Անին բավականին փորձառու է կրթության ոլորտում, կրթություն է ստացել Իտալիայում, աշխատել է այնտեղ, հիմա վերադարձել է հայրենիք, իր գործունեությունը ծավալում է Հայաստանում եւ աշխատում է այս պահին Բրյուսելի համալսարանի օտար լեզուների ամբիոնում որպես իտալերենի մասնագետ եւ ամերիկյան համալսարանում է դասավանդում։ Սիրով հարթակը տրամադրում եմ Անին, համեցեք, բավականին հետաքրքիր ակտուալ թեմայի մասին ենք խոսելու, սխալվելու, չսխալվելու, որն է սխալը եւ մենք այսօր այդպիսի թեմաների շուրջ ենք զրուցելու, համեցեք։ Շնորհակալություն Լիլիթ ջան, ինձ լավ եք չէ՞ լսում, կարծում եմ։ Մի քիչ որ մոտ է գալիս, ավելի լավ է ստացվում։ Այսպես ավելի լավ է, հա։ Շատ լավ, շատ լավ։ Շնորհակալություն Լիլիթ ջան, շնորհակալություն բոլորիդ, որ այսօր շաբաթ օրով ժամանակ եք գտել եւ այստեղ եք, ներկա եք, կարծում եմ որ արդարացված կլինի։ Ներողություն, մի քիչ ուշացան, ներողություն։ Կարծում եմ արդարացված կլինի այս ժամանակը, որ տրամադրում եք, որովհետև շատ հաճելի քննարկում պիտի կազմակերպենք, շատ կարևոր մի թեմայի շուրջ, ինչպես Լիլիթը ասաց, սխալվել, չսխալվել իրականում, սխալների բնույթը, ինչքանով են սխալները կարևոր եւ ինչքանով են սխալները արդյունավետ, հա, հենց դրա մասին ենք այսօր խոսելու, որովհետև կարծես թե այսօրվա բոլոր տեսությունները եւ այսօրվա բոլոր քննարկումները եւ դուք ինքներդ կարծում եմ վերջում պետք է որ փաստեք, որ իրականում սխալները շատ կարևոր դեր ունեն ուսումնական գործընթացում եւ առանց դրա անշուշտ անհնար է եւ այսօրվա քննարկմանը հենց դրան պիտի վերենք, բայց կուզենամ որպեսզի քննարկման միջոցով գանք այս ամենին, այսինքն առանձնապես շատ լուրջ տեսությունների հետևից չընկնենք, դրանց ընթացքում կանդրադառնանք քիչ-քիչ, բայց մեծ հաշվով կուզեմ, որ դուք էլ ակտիվ լինեք եւ հատկապես այս թեմայի շուրջ քանի որ բոլորդ էլ ձեր փորձառության ընթացքում նման խնդիրների ամեն օր եք անդրադառնում եւ ամեն օր եք առնչվում նմանատիպ խնդիրների շուրջ տարբեր կարծիքներ ունենաք, ըստ այդմ կուզեմ նաեւ ձեր տեսակետները լսել ձեր փորձառության վրա հենց հիմնվելով, լավ, կարծում որ այս մոտեցմամբ, այսինքն ավելի ինտերակտիվ մոտեցմամբ կուզեմ, որ աշխատենք միասին եւ գանք որոշակի եզրահանգումների, բայց ինչպես որ Լիլիթը ասաց, խնդրեմ դեռ որ այս փուլում պահենք միկրոֆոնները անջատված են, տեսնում եմ, որպեսզի կապի խնդիր չլինի, հետագայում ովքեր որ կցանկանան իրենց կարծիքը հայտնել, կարող են միացնել միկրոֆոնը եւ ավելի այնպես ակտիվորեն մասնակցել այս գործընթացին։ Հիմա ես կփորձեմ կիսել Միլակյանին, շերանել իմ էկրանը ձեզ։ Կարծես նորմալ է, չէ՞, բոլորը պիտի որ տեսնեք այս պահին, այն ինչ որ ես եմ իմ էկրանին ցույց տալիս։ Բարի։ Սխալները ուսումնական գործընթացում որպես զարգացման գրավական, ինչքանով եք համաձայն սրա հետ, հա, փորձենք հասկանալ ինչքանով են սխալները կարևոր, ինչպես ասացինք, բայց մինչ այդ փորձենք հասկանալ այստեղ հենց ձեր տեսակետները մի քանիսիդ կուզեմ լսել, ինչ է սխալ, այսինքն ինչպես եք դուք հենց սահմանում, բացի այդ բառարանային սահմանումները, թե ինչ է սխալը, փորձենք հասկանալ ձեր տեսակետը իրականություն, ինչպես ասեցի, ամենօրյա, այսպես ասած, դասընթացում եւ այդ գործընթացում գործ ունեք սխալների հետ, այ ինչ է ձեր համար սխալը եւ ինչպիսի սահմանում կփորձեիք տալ։ Եթե մի երկուսդ կցանկանաք ձեր կարծիքը։ Անիջան, մենք այդպես ձեռք բարձրացնելու սկզբունքն ենք օգտագործում, որպեսզի կանենք եւ Լիլիթ Մնացականյանը ձեռք է բարձրացրել համեցեք։ Բարի, շնորհակալություն։ Շնորհակալություն։ Իմ կարծիքով սխալ կոչվում է այն, ինչը որ մյուսների փորձի վրա հենվելով ես դու քո սխալը գտնում, այսինքն դու աշխատում ես եւ հասկանում ես, որ մյուսը այդպես չի աշխատում, ընթացքում իհարկե, արդյունքների վերլուծությունից հետո, եւ եթե գտնում ես, որ դու սխալ ես կամ նրանը ճիշտ է ավելի, դու քեզ համարում ես սխալ եւ փորձում ես ինչ որ բանով փոխել քո աշխատաձևը։
Բարի, շնորհակալ Լիլի ջան, այսինքն մեծ հաշվով ձեզ համար դա վեր է հանվում համեմատության մեջ։ Իսկ հնարավոր չէ, որպեսզի ես ինքս դա վեր հանեմ ինքս համեմատության մեջ մտնող ինձ հետ, կամ ես ինքս իմ փորձառության վրա հիմնվելով տեսնեմ իմ սխալը։ Դրան ինչ կասեք։ Ես կուզեի խոսել։ Իհարկե, մեր փորձառության վրա հենվում ենք, բայց ամեն դեպքում, եթե չլինի համեմատություն, կոնկրետ դասարանի մեջ էլ կարող ես դու համեմատություն տանել, եթե գործ ունենք, ասենք դպրոցի դասվարի հետ, եթե դասարանում դու տեսնում ես այս ինչ բանը տվեցիր այսպես նա անցալեց, իսկ մյուս անգամ զգում ես, որ այս մակարդակը չընկալեց, գուցե դրա մեջ սխալ կա, դրան էլ ես ուշադիր լինում, որ հետո չկրկնես։ Անշուշտ, Եթե կարելի է, ես էլ ասեմ, հա։ Խնդրեմ։ Դասվարեմ Նարինե Խաչատրյան։ Ես կարծում եմ, եթե իմ գործունեության արդյունքում իմ նպատակներին չեմ հասել, ցանկալի արդյունք չեմ տվել, ուրեմն ինչ որ սխալ կա մեթոդի ընտրության մեջ, աշխատաձևի, վերաբերմունքի, ես ոչ թե համեմատվեմ ուրիշի հետ, այլ ինքս իմ աշխատանքի արդյունքը վերլուծելու։ Շատ լավ, ձեր ավելի շատ մեթոդական գուցե սխալներին եք, հա, դուք անդրադառնում, իսկ այ հենց աշակերտի սխալ, այ դուք ինչպես եք որոշում հարաբերությունների, մեր ուսուցիչ աշակերտ փոխհարաբերությունների մեջ կարող է մեթոդը ճիշտ ընտրված լինել, ես իմ մոտեցումով։ Շատ բարի, շնորհակալություն։ Մեկ տեսակետը դերից լսենք, հա, այ ինչպես եք բնութագրում սխալը հենց աշակերտի, ուսանողի, հա, ինչ է սխալը այդ ձեզ համար։ Երկու տեսակետ խնդրեմ Լիլի ջան, եթե կան ձեռքբարձ սովնել ու անցնել։ Ես կարող եմ խոսել։ Խնդրեմ։ Բարև ձեզ, ես Նազանին եմ Հարությունյան, բոլորս էլ սխալվում ենք, բոլորիս մոտ էլ կան սխալներ, անսխալական մարդիկ չկան, թերևս ես այդպես էլ բացատրում եմ աշակերտներից, եթե դուք ունեք սխալ, ես դրա համար ուրախանում եմ, որովհետև սխալը կարող ենք ուղղել, եւ միշտ տանում եմ դեպի կյանքի փորձ, որ բոլորս էլ կյանքում էլ ենք սխալվում, բայց պետք է գտնենք ճիշտ ելքը, ճիշտ ճանապարհը եւ որ այլևս այդ սխալը չկրկնվի։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ շատ։ Վերջին կարծիքը եթե լսենք ու անցնենք նորից քննարկման առիթներ կլինեն, դրա համար փորձենք քիչ, հա, այդպես մի քանի տեսակետներ լսելով առաջ գնանք, վերջինը խնդրեմ։ Ես ասեմ, որ սխալը իմ կարծիքով դա դժվարության հաղթահարում է, առաջին հերթին, որ փորձի իման վրա եթե ինչ-որ մի բան այն չի ստացվել, ուրեմն պետք է հաղթահարես, որպեսզի կարողանաս հասնել արդյունքի։ Մի խոսքով դժվարության հաղթահարում։ Ահա, հրաշալի, շատ լավ։ Ես այստեղ շնորհակալություն կարծիքների համար եւ փորձենք առաջ գնալ եւ այստեղ մի քանի փոքրիկ այսպես ակնարկներ եմ վերցրել տարբեր տեսություններից եւ տարբեր մոտեցումներից շատ կարճ անդրադառնանք այս ամենին որովհետեւ այսօրվա գլխավոր նպատակը ոչ թե վերլուծելն է տեսականորեն այլ տեսական եւ ես ասած տարբեր տեսություններին անդրադառնալ այլ փորձենք ավելի պրակտիկ ոլորտում մնալ բայց նշելու համար որ սա իսկապես բազմաթիվ տեսություններում քննարկված թեմա է, հա գուցե այսպես մեզ թվում է շատ առօրյա որևէ հարց եւ առօրյա որևէ խնդիր, բայց պետք է նշեմ, որ կարևորագույն շատ տեսություններում անդրադարձ է կատարվում հենց սխալի բնույթներին, հա ուսանողի, աշակերտի, սովորողի կողմից կատարվող սխալների մասին է խոսքը մեծ մասամբ, հա տարբեր ոլորտներում ակադեմիական ոլորտում, ավելի ասած ոլորտում եւ շատ հայտնի մեթոդաբաններ, լեզվաբաններ տարբեր այսպես տարիների անդրադարձել են այս թեմային։ Ես իրենց այս տեսություններից վերցրել եմ երկուսը, իրականում մի քիչ իրար հակադրող տեսություններ եմ ցանկացել վերցնել, որպեսզի դուք նկատեք, որ կամ գուցե արդեն ուսումնասիրել եւ նկատել եք, որ իրականում շատ տարբեր մոտեցումներ կան այս հարցին եւ հենց այս տեսությանը եւ հենց սահմանմանը, հա, ինչ է ընդհանրապես սխալը, դուք հրաշալի մեկնաբանեցիք այս ընդհանրապես բնույթը սխալի եւ հիմա տեսնենք օրինակ առաջինը վերցրել եմ այսպիսի մի մոտեցում որի համաձայն սա տեսեք նաև թիվն եմ նշել 89 թվականի մասին է խոսքը, հա, սայթակում, սխալ եւ փորձ, այսինքն HR-ը տարանջատում է ընդհանրապես 3 մոտեցում, սայթակում, որը տեսեք համարում է անուշադրության սխալներ, որոնք հաճախ կարող են ինքնուրույն ուղղվել։ Այսինքն մի սխալ, որը մեծ հաշվով չի խոսում գիտելիքի պակասի մասին կամ փորձառության պակասի մասին, այլ մի բան է, որը այդ պահին գուցե այդ համատեքստում տեղի է ունեցել, բայց կարող է ինքնուրույն ուղղվել, հա։
Սխալներ, որոնք չեն կարող ինքնուրույն ուղղվել, նույնիսկ եթե մատնացույց արվեն, այսինքն հաճախ մենք հետո այս մասին էլ կխոսենք, ուսուցիչները դասավանդող, հա, ընդհանուր առմամբ մենք մատնանշում ենք մեր ուսանողի աշակերտի սխալը, բայց կան սխալներ, որոնք գուցե եւ մատնանշելուց հետո, հա, նույնիսկ չեն կարող ինքնուրույն ուղղվել, բնականաբար սրանք մեծ հաշվով այնպիսի սխալներ են, որոնց շրջանակները դուրս են այդ դասապրոցեսի կամ արդեն տրված նյութի շրջանակներից, այս գուցե մի բան որ ընդհանրապես դեռ չենք անցել, չգիտեմ, նոր սովորող ուսանողի մոտ գուցե ըղծական, հա, եղանակի հետ կապված որևէ սխալ, բնականաբար սա մի սխալ է, որը ինքնուրույն չի կարող ուղղել նույնիսկ եթե մենք մատնացույց անենք, եւ այստեղ հետաքրքիր սահմանում էլ ունենք փորձ, այսինքն նա անհասկանալի սրանով անդրադառնում է անհասկանալի տարբերակներին եւ սովորողը ուղղակի չգիտի ճիշտ տարբերակը, հա, բայց պիտի նշեմ, որ այստեղ լեզվաբանը շատ կարեւորում է նաեւ այն փաստը, որ փորձն էլ ինքնին շատ գնահատելի եւ դրական բան է, հա, սա էլ հետո կտեսնենք եւ կքննարկենք, այսինքն թեկուզ եւ ոչ ճիշտ պատասխան ունենք, թեկուզ նաև ոչ ճիշտ գուցե համատեքստում, գուցե ընդհանրապես քրեական առումով, մշակութային առումով, սրա մասին հետո կխոսենք, բայց նույնիսկ այդ փորձը, հա, մեծ հաշվով գնահատելի է եւ պետք է դասավանդողի կողմից անդրադառնա անշուշտ գնահատանքի։ Մեկ այլ տեսություն, որը իսկապես Համերլի տեսությունը մեծ հաշվով հակադրվում է շատ այլ տեսությունների եւ պիտի նշեմ, որ իսկապես լուրջ նաեւ քննարկումների թեմա է դարձել, նաեւ քննադատությունների, բավական ծայրահեղ մոտեցում ունի Համերլին այս հարցի շուրջ։ Մեծ հաշվով ինչի մասին է խոսում այսպես կոչված աղավաղումների մասին, որն էլ իր հերթին տարանջատում է ըստ աշակերտի եւ կառավարման։ Այսինքն եթե օրինակ է վերում այսպիսի մի բան, եթե մի որևէ նյութ, հա, քրեականական կլինի կամ այլ, բավական շատ հրաշալիորեն համարյա կատարելապես, ինչպես ինքն է ասում, մատուցվել է դասավանդողի կողմից, բայց միևնույն է աշակերտը սխալ է անում, սա խոսում է աշակերտի աղավաղման, այսպես կոչված, հա, ինքը այդպիսի տերմին է օգտագործում, մասին, իսկ եթե դասավանդողն է, այսպես ասած, ոչ համապարփակ մատուցել նյութը կամ ոչ ամբողջական, ուրեմն սա խոսում է կառավարման, այսինքն կոնտեքստում հենց դասախոսն է։ Եվ մեղավորությունների մասին, ինքը հենց false տերմինը օգտագործում է հաճախ եւ ոչ միայն, խոսում է աշակերտի եւ նույնիսկ կառավարման մասին, որտեղ որ ասում է, եթե աշակերտը ինքն է փորձում դուրս գալ մի համատեքստ, նույնիսկ օգտագործում է արկածախնդրորեն բառը, այսինքն մի խոսել մի ոլորտից կամ մի ժամանակազրի շրջանակում, որ ինքը նույնիսկ չգիտի, եւ այստեղ հենց տալիս է մեղավորությունը աշակերտին կամ ուսուցչին կամ դասավանդողին, եթե նա է խրախուսում կամ դեմ չէ այսպիսի մի փորձին կամ այսպիսի մի, ինչպես ինքն է ասում, արկածախնդրորեն մոտեցնալու այս կամ այն թեմային։ Ինչպես ասացի, շատ ծայրահեղ իհարկե մոտեցում է, ոչ այդքան հումանիստական, եթե փորձենք խոսել, որովհետև նաև այդ տերմիններով, որը իհարկե, ինչպես ասեցի, շատ հաճախ քննադատության է արժանացել, ես հենց այդպես ցանկացա երկու հակասական իրար այդպես տեսություններ ձեզ ներկայացնել, որովհետև եթե առաջինը ասում էր, որ գնահատելի է նաև հենց փորձառությունը, հենց փորձը, հա, աշակերտի կողմից նույնիսկ սխալ փորձը կարևոր է, ապա Համերլին կարծես թե մեծ մասամբ կենտրոնանում է նրա վրա, թե ինչպես գտնել մեղավորներին կամ ինչի արդյունքում է այդ սխալը, արդյոք աշակերտի սխալ մոտեցման արդյունք է, թե դասավանդողի, սա իհարկե շատ հարաբերական մոտեցում է, թեկուզ այն համատեքստում, եթե մենք դիտարկենք, թե ով է դասախոսը, չէ՞ մենք այսօր խոսում ենք կամ ուսուցիչը, դասավանդողը, չէ՞ մենք այսօր խոսում ենք մի բանի մասին, որ ուսուցիչը շատ հաճախ հենց մենթոր է, չէ՞, այսինքն նա չէ միայն որը գիտելիքի աղբյուր է, բայց մեկն է ով կարող է նաև սովորել հենց աշակերտից, այսինքն այստեղ պետք է նաև այս համատեքստում շատ հակասական է, բայց դա վրա շատ չեմ ուզում անդրադառնալ, որովհետև ինչպես ասի տեսությունների վրա այդպես շատ մանրամասն այսօր կանգ չենք առնի, որովհետև նաև տարբեր տարիների տասնամյակներում կարող ենք տեսնել, թե ինչպես է մոտեցումը փոխվում, հա, սխալի բնույթին, եթե հենց թեկուզ քրեականական թարգմանության մեթոդը եթե վերցնենք կամ
ստրուկտուրալիստական մոտեցումը եթե վերցնենք, սխալը ինչ էր, սխալը շատ բացասական ինչ որ միավոր էր, չէ՞, համարվում դասավանդման գործընթացում մի միավոր էր, որից պետք էր խուսափել։ Բայց ինչպես դուք ինքներդ շատ լավ նշեցիք, այսօր բոլորովին կարծում եմ մեղավորությունների եւ բացասական երանգների մասին խոսելը ավելորդ է, հատկապես այս ամեն առաջ է գալիս Չոմսկիի տեսությունների հետ կապված, չէ՞ կարծում ես մասին արժե մի երկու բառ նշելը, երբ որ արդեն սխալը ոչ թե համարվում էր ոչ թե մի բան, որից պետք է խուսափել, այլ հակառակը ցանկալի, ձեզնից մի քանիսը մասին խոսեցին, ես շատ ուրախ եմ, որ դուք ինքներդ միջև ցանկալի մի բան է, որը խոսում է այն մասին, որ մեր աշակերտը, մեր ուսանողը որոշակի ճանաչողական գործառույթների միջոցով, ենթադրություններ է կատարում լեզվի շուրջ, որոշակի միավորների շուրջ, որոշակի եզրահանգումներ է կատարում, եւ սխալները եւս մեկ հնարավորություն են անշուշտ ճիշտ եզրահանգումներ կատարելու։ Սա իհարկե 1-2 բառով, ինչպես ասեցի, շատ չենք մանրամասնի այս ամենը։ Եվ ես ուղղակի այստեղ նշել եմ դիխոտոմիա սխալ եւ վրիպակ, մեծ հաշվով այսօրվա համատեքստում կարող ենք ասել, որ կարող ենք ասել երկու միավորի մասին, սխալ եւ վրիպակ, ինչպես Բալբոնին բավական հայտնի մեթոդաբաններից մեկն է նշում, ի տարբերություն վրիպակի, որը սովորաբար անուշադրության հետևանք է, սխալը կայուն եւ պարբերական բնույթ է կրում։ Իսկ վրիպակը պատահական ոչ համակրված սխալն է, այն չի խոսում անկատար գիտելիքների կամ ունակությունների մասին։ Կարծում եմ այսօր եւ իհարկե սրա շուրջ կմնանք, որովհետեւ բավական ամբողջական, այսպես ասած, մոտեցում է այս հարցին, մի կողմ թողնելով շատ ավելի ծայրահեղ մոտեցումները եւ տեսությունները։ Սխալներ անհաջողության հայելի թե զարգացման գրավական, այսօրվա ինչպես ասեցի, այսօրվա մեր նյութը սրա շուրջ է, մի փոքր արդեն սրա մասին խոսեցինք, սխալների կարևորությունը ըստ Corder-ի, Corder-ը երևի առաջիններից մեկն էր, ով խոսում է հենց սխալի կարևորության մասին եւ նայեք ինքը տարբերակում է 3 մոտեցում. ուսուցչի համար սխալի կարևորությունը, աշակերտի համար, հետազոտողի համար։ Այստեղ եւս կուզեմ, եթե դեմ չեք մի քանի կարծիք լսել, փորձենք ըստ տարբերակման գնալ։ Ուսուցչի համար կարծես թե մի երկու բան արդեն լսեցինք, եթե կուզի մեկը խնդրեմ ձեզնից էլի Լիլի ջան, դուք մեզ կօգնեք, այս ձեռքերի հետ կապված։ Այո, համեցեք կազմակերպել։ Նազանի ձեռքը դեպի չաշ չէ եւ Նարինեն է ձեռք բարձրացրել ու Աստղիկը։ Նարինը եւ Աստղիկ։ Դեպքում դուք տարբերակենք հենց մեկը խոսի ուսուցչի, մյուսը աշակերտի կամ հետազոտողի։ Շատ լավ, շնորհակալություն։ Ես խոսեմ։ Համեցեք։ Շնորհակալություն։ Ինձ համար ուսուցչի մասին խոսեմ, սխալը ցանկացած ուսուցիչ պետք է թույլ տա, որ երեխան սխալվի։ Երբեմն պրակտիկայում հանդիպում ենք դեպքերի, երբ երեխաները վախենում են սխալվելուց, հենց դա գալիս է ուսուցչի սխալ դասավանդումից։ Այսինքն երեխաները պետք է իմանան, որ սխալվելը դա մեծ ինչ-որ ողբերգություն չի, բոլորն են սխալվում, անգամ հենց ինքը ուսուցիչը կարող է երեխաների ներկայությամբ ցույց տալ, որ ինքը ինչ-որ հարցում սխալվեց կամ նրանց օգնությամբ գտավ ճիշտը, որովհետև այս կյանքում ճիշտն ու սխալը դրանք հարաբերական հասկացողություններ են, մեկի համար կարող է սխալը լինել ճիշտ, մեկի համար բացարձակ ճիշտը լինել սխալ։ Այսքանը։ Շնորհակալ եմ շատ։ Աշակերտի համար շատ համապարփակ պատասխաններ, գուցե անցնենք հաջորդ կետին, շնորհակալություն։ Աշակերտի համար ով կցանկանա մի երկու բառով նշել, թե ինչ կարևորություն ունի սխալը հենց սովորողի համար, Աստղիկ, հետո Հեղինե։ Ճիշտն ասած Նարինեի ու իմ մտքերը զուգադիպեցին, ուղղակի որ ձեռքերի բարձրացրել կշարունակեմ կփորձեմ մի ուրիշ տեսանկյունից ասել։ Տեսեք, հիմա մենք հնչեցնում ենք տարբեր կարծիքներ, որոնք կարող է բացարձակ ասենք ճիշտ չլինեն կամ լինեն հարաբերական սխալ, չէ՞։ Դրա համար ես մտածում եմ, որ ամեն ինչ է այս կյանքում հարաբերական, նայած մենք պատասխանը որ տեսանկյունից ենք նայում, ուսուցչի, աշակերտի թե հետազոտողի համար։ Եվ այդ պատճառով երեխաները, երբ որ ինչ-որ կարծիքներ են հնչեցնում,
հարցի համար պատասխանում են, ես երբեք չեմ ոչ մի կարծիք, ոչ մի պատասխան չեմ ընկալում սխալ։ Ես փորձում եմ դա մի ուրիշ տեսանկյունից նայել ու նրանց ասում եմ, որ ըհը, դու էլ Հակոբն էլ այս տեսանկյունից էր նայում, դրա համար էսպես պատասխանեց եւ այլն։ Այսպես կարծում եմ պետք չէ ասենք ուղղագրության մեջ էս էլ ավելացնեմ, ուղղագրության մեջ երբ աշակերտը սխալ է անում ու դու նրան ցույց ես տալիս, որ սա կարծես կանոն է ու չենք կարող շեղվել, այդտեղ արդեն ինքը իր սխալը տեսնում է եւ հասկանում է, որ ված չի զգում էլի, որ սխալ է արել, ուղղակի կփորձի արդեն դա ուղղել հաջորդ անգամ։ Բարի, շատ լավ, շնորհակալ եմ շատ։ Եվ մի երկու բառով եթե խոսենք հետազոտողի, հա, համար ինչ կարևորություն կարող է ունենալ ընդհանրապես սխալ, պես այդպեսին դրա տեսակները եւ այլն, խնդրեմ։ Ես կարող եմ, ահա, ունեցեք։ Հեղինեն է, այո, բարև ձեզ, շնորհակալություն։ Ես ուզում եի նաև ներկայացնել այստեղ երեխայի անձի հոգեբանական վիճակը, նաև որ երեխաները բուլինգի չենթարկվեն, որովհետև շատ տարածված է այսօր մեր օրերում։ Երեխայի սխալը մատնանշում են, նվաստացնելով նրա անձը բոլորի ներկայությամբ, ես կարծում եմ, որ եւ նաեւ փորձել եմ, եթե 10 առաջադրանքից մեկը սխալվել է, ոչ թե սխալը պետք է բարձրացնեմ, ես աշակերտին ոչ թե ասում եմ դու տես այս մեկը սխալ ես արել, այլ հակառակը, ես ասում եմ կեցես 9 առաջադրանքը դու ճիշտ ես կատարել, այսինքն ճիշտ ոչ թե սխալն ենք տալիս դեպի բերում առաջին հորիզոնական, այլ հակառակը ճիշտը բերում ենք առաջին հորիզոնական եւ թույլ ենք տալիս, որ երեխան հաջորդ անգամ որքան հնարավոր է սխալներ քիչ թույլ տա։ Շատ հաճախ մատնանշում են սխալը եւ դա երեխայի մոտ արդեն կոմպլեքսներ է ստեղծում, անգամ բանավոր խոսքի դեպքում երեխան չի ցանկանում մասնակցել, ինչու որովհետև մտածում է այ բանավոր խոսքում կարող է սխալներ թույլ տալ, դասընկերները կծիծաղեն, ուսուցիչը նկատողություն կանի, այս առումով բուլինգը այստեղ մեծ դերակատարում ունի եւ ես կարծում եմ, որ այո, քաջալերելու միջոցով մենք կարող ենք աշակերտին հասցնել այն մակարդակի, որ ինքը նկատի իր դրականը, որ ավելի բարձր է, քան սխալները։ Այ այդ 11-ի օրինակով, որ ես բերեցի, դա շատ դրական ազդեցություն ունեցավ, երբ ամբողջ դասարանի ներկայությամբ ես ասացի 9 դու կեցես, 9 առաջադրանք դու պատվով հաղթահարել ես, բոլորը ճիշտ ես գրել։ Ու կողքից երեխաներն ասացին, բայց ինքը մի սխալ ունի եւ այլն։ Տեսեք, էլի մեջ են բերում անդադ երեխեքը համեմատական են տանում, բայց ես կարևորում եմ, որ սկզբից ներկայացնենք դրական ճիշտ կողմերը, դրական մոտիվացիան եւ սխալը թույլ տանք, որ երեխան հաղթահարի եւ ոչ թե դա իր մոտ կոմպլեքսներ ստեղծի։ Շնորհակալություն բոլորիդ, ելի ընթացքում կունենանք առիթներ, հա, քննարկման դնելու տարբեր նյութեր, հիմա տարբեր թեմաներ, նորից խաղերի շրջանակներում, շատ շնորհակալ եմ կարծիքների համար, իրականում շատ գնահատելի են, այսպես ասեմ, այս մոտեցումները այսօրվա դասավանդման գործընթացում, որովհետև իսկապես կարևոր են բոլոր ֆակտորները եւ ինչպես շատերը նշեցիք, տարբեր տեսանկյուններից, հա, շատ լավ եւ ամփոփիչ ներկայացրեցիք այս ամենը, այո, եւ ուսուցչի համար ես փորձում երկու բառով ուղղակի ամփոփել այս մասը, հենց ֆիդբեքի առումով, հա, շատ կարեւոր է եւ աշակերտի համար, հենց խորհելու, հա, սեփական գործընթացի վրա, հենց ինքը Չոմսկին էլ ասում էր, որ յուրաքանչյուրը սովորող ունի իր մոտեցումը եւ իր եղանակը եւ ստրատեգիան, հա, ինչպես ինքն էլ նաեւ հաճախ ասում, հենց LED-ի մասին խոսելիս, հա, language acquisition devices կարևոր տեսության անդրադառնալիս, որտեղ հենց այս առումով անշուշտ կարևոր էր սխալը բերել այս դաշտ, այսինքն սխալը ոչ թե բացասական արդյունքն է ինչ-որ մի գործընթացի, այլ մեկնարկն է ինչ-որ նոր գործընթացի, հա, եւ սա իհարկե շատ այսպես լայն թեմա է, ես ընդհանրապես մի երկու բառով փորձեմ ներկայացնել, հակառակ դեպքում ժամեր շարունակ կարելի է խոսել այս տեսությունների մասին։ Աշակերտի համար այո, սա մեծ հնարավորություն է խորհելու սեփական, նաեւ ճանաչողական գործընթացների, իսկ ավելի այդպես տեսականորեն, իսկ ավելի կոնկրետ այո, սեփական
փորձառության հիման վրա ելնելով եւ նաեւ սեփական ուժերով հաջող չեն կարողանալ ուղղել սեփական սխալները եւ հենց դրա արդյունքում նաեւ գալ այսպես ասած պարուրաձև ուսուցմանը, չէ՞, որը կարծում եմ բոլորիս համար շատ կարեւոր մոտեցում է, ոչ թե ինչ-որ մինուտի անդրադառնալ եւ հետո փակել այդ edge-ը, ինչպես ասում են, եւ անցնել մյուսին, այլ պարուրաձև շարունակաբար անդրադառնալ եւ եթե մենք տալիս ենք հնարավորություն դասապրոցեսի ընթացքում ուղղելու սեփական սխալները, հենց նաև հնարավորություն ենք տալիս խորհելու, մտածելու, վերհանելու սեփական ուժերով սխալները։ Հետազոտողի համար դա շատ լայն թեմա է, անշուշտ հպանցիկ անդրադառնանք եւ առաջ գնանք, իսկապես մեծ հնարավորությունների դաշտ է ուսումնասիրելու համար սխալները ըստ նպատակային խմբերի, ըստ target-ի մեր, ըստ մեր նպատակի ըստ առաջին լեզվից ելնելով օրինակ ինչու են ասենք լեզուներ, որպես մարիանի լեզուներ ցախ մարդկանց մոտ հավանական այս կամ այս սխալները կամ ինչպես արդեն անգլերեն իմացողի մոտ ինչքան են հավանական մեկ այլ լեզու սովորելուց այս կամ այն սխալները, այսինքն շատ լայն դաշտ է բոլոր հետազոտողների համար եւ կան հրաշալի իդեպ ուսումնասիրություններ ըստ այս խմբերի կամ ըստ տարիքային խմբերի, այստեղ նույնպես որոնք նշենք, որ անշուշտ այո սխալները շատ մեծ կարեւորություն ունեն, որի հիման վրա կարելի է վերհանել ասած անվերջ եւ անվերջ հնարավորությունը եզրահանգումներ կատարելու, ուսումնասիրություններ կատարելու, որի հիման վրա անշուշտ հետագայում կատարելագործելու, այսպես ասած, մեր հմտություններն ու մեր մեթոդները։ Այս առումով իհարկե շատ ճիշտ էին նաև նրանք, ովքեր խոսեցին էմոցիոնալ ֆոնի մասին, չէ, նույնիսկ բուլինգի մասին խոսեցիք, որ այսօր շատ արտի խնդիր է այս թեմաներն էլ շատ քննարկվել են անշուշտ ոչ այս նույն տերմիններով գուցե եւ այլ տարիներ, տասնամյակներ առաջ արդեն հենց նույն օրինակ crush-ի մոտեցումը շատ հայտնի, հա, մեր այսպես տեսություններից մեկը, որ ունենք, որ անդրադառնում է նաեւ սխալներին, crush-ը ինչի մասին է խոսում, ընդհանրապես դասավանդման մասին է խոսում, ոչ միայն սխալների հետ կապված այսպես կոչված ֆիլտրերի մասին է, չէ, խոսում, որոնք էմոցիոնալ դաշտի կառավարման ընթացքում կարող են իսկապես բերել բացասական հետևանքների, եթե դրա ցավոք եթե դրանք ստեղծվում են, հա, ինչի մասին է խոսում, այդ հաշվով հուզական ֆիլտրերը, ձեր ինչպես դուք շատ հաճախ նշեցիք, այդ բացասական ֆիլտրերը, որոնք կարող են խոչընդոտել գիտելիքի ձեռքբերմանը, հա, եւ անշուշտ սրան պետք է որ մենք շատ ուշադրություն դարձնենք եւ փորձենք բացառել այս ֆիլտրերը, ինչպես ինքն է նշում, հուզական ֆիլտրերը, affective filters, բավական հայտնի կետ է իր տեսություններից մեկում, որը մենք մեր առօրյայում կարծես անընդհատ այս խնդիրների առաջ կանգնում ենք եւ հենց մեր, ինչպես դուք ասեցիք, հա, ինչպես է ուղում սխալը, հետո մենք այս թեմային կանդրադառնանք ավելի մանրամասն, շատ կարեւոր են հենց այս, այո, հուզական ֆիլտրերը փորձել վերացնել, չեմ ասում ամբողջովին վերացնելը, գուցե իսկ անհնար է, շատ հաճախ կապված է երեխայի բնույթից, չէ, մոտեցումից, ստրատեգիայից, ոճից եւ այլն շատ տարբեր կետեր կան, բայց հնարավորինս, այսպես ասեմ, չեզոքացնելը եւ նվազեցնելը այս հուզական ֆիլտրերը անշուշտ շատ կարեւոր են։ Լավ, գնանք առաջ, սրանք շատ լայն թեմաներ են, փորձենք մի քիչ այդպես քիչ փոքրինչ առաջ գնալով խոսենք մեկ այլ այսպես ասած կարևոր կետի մասին նորից այս շրջանակներում կատանան եւ ներշին շատ լուրջ ուսումնասիրություններ են կատարել եւ շատ բավական կարևոր տեսություն ունեն այս հարցերի շուրջ եւ ինչ 4 չափանիշներով են առաջնորդվում Առաջինը խոսում են ճշգրտության մասին, հետո համապատասխանության մասին, անկալելիություն եւ սուբյեկտիվություն, հա, եւ դրանց փորձենք մի փոքր այսպես անդրադառնալ ոչ շատ երկար։ Ճշգրտությունը դուք ինքներդ էլ արդեն բավական այս առումով խոսեցին, քննարկեցինք, հա, սխալը այս տեսանկյունից, բնականաբար, ինչպես իրենք են ասում, հեղինակներն են ասում, լեզվական կոդին չհամապատասխանող որևէ միավորը, հա, կարող է եւ համարվել գուցե սխալ, իհարկե այստեղ պետք է մի փոքր լայն թողնել դաշտը, որովհետեւ հենց ինչպես իրենք են նշում, հեղինակները շատ լավ մի օրինակ են բերում եւ ասում են, որ
շատ հաճախ սխալները լեզվի զարգացման եւ տրանսֆորմացիայի գրավականն են։ Իդեպ այստեղ բնականաբար խոսքը չի գնում հենց միայն աշակերտի կատարած սխալի մասին, ընդհանրապես լեզուն ինչպես է զարգանում, իրենք շատ այսպես մի լայն մոտեցում ունեն այս հարցի շուրջ։ Եվ ասում են, որ հաճախ հենց այս սխալներն են, որոնք հետագայում բերում են լեզվի տրանսֆորմացիային եւ որևէ փուլում, պատմական զարգացման փուլում այլևս չեն համարվում սխալ։ Իհարկե սա շատ հետաքրքիր մոտեցում է եւ եթե մենք այս տեսանկյունից մոտենանք, անշուշտ այստեղ շատ բաներ եւ շատ փոփոխումը եւ մտահորիզոնը շատ ավելի լայն է դառնում այս հարցի շուրջ։ Եվ Այս կետ ինչպես ասեցի, բավական լայն մեկնաբանություն ունի հենց այս տեսության շրջանակներում, հատկապես ինչպես որ նշեցի, բավական մեծ առիթ է եւ հնարավորություն է խոսելու լեզվական հենց զարգացման մասին եւ հենց ինչպես իրենք են ասում, այդ գլխավոր պատճառներից մեկը կարող է լինել լեզվի զարգացման նոր միտումներ նկատելու համար, եւ նոր միտումներ արձանագրելու համար։ Երկրորդը համապատասխանությունն է, թե սխալը որ ինչպես ենք դիտում սխալը, հավանաբար այն ինչը որ չի համապատասխանում այդ հաղորդակցական համատեքստին, այդ կոնտեքստին, կարող է եւ դիտարկվել որպես սխալ, այսինքն երկրորդ չափանիշը, որի մասին խոսում են հեղինակները, հենց համապատասխանությունն է կամ դրա բացակայությունն է, հա։ Երրորդը թե ինչքանով է անցալելի բնականաբար այն ինչ որ արտաբերվել է հաղորդակցության ընթացքում մեծ հաշվով մենք ինչպես նշեցի սկզբում մեծ մասամբ բանավոր խոսքի շրջանակում կդիտարկենք որովհետև սա շատ լայն թեմա է երկուսին անդրադառնալը անհնար կլիներ գրավոր խոսքը ունի իր առանձնահատկությունները եւ ուղղման իր առանձնահատկությունները այսօր մենք ավելի շատ կկենտրոնանանք բանավոր խոսքի վրա Եվ ինչքանով օրոն ընկալելի կամ ոչ ընկալելի, հա, բնականաբար խոսքը կամ այդ միավորը, հա, հաղորդակցական միավորը, եւ վերջինը խոսում է սուբյեկտիվության մասին, սա շատ հետաքրքիր մի տեսակետ է։ Անի ջան, կներեք, ես ուզում եմ ձեզ ու բոլորին հիշեցնել, որ 1 րոպեից մեր ժամանակը կավարտվի եւ կխնդրեմ նույն հղումով նորից մուտք գործեք։ Շնորհակալ եմ շատ Լիլիթ ջան։ Եվ սուբյեկտիվության մասին խոսելուց սա իսկապես էլի շատ այսպես լայնի թեմա է, որովհետև այստեղ հենց հեղինակները իրենք են ասում, շատ կարևոր է թե ինչքանով է ճկուն մոտենում այս ամենին, հա, հենց դասավանդողը, այսինքն որևէ մեկ միավոր կարող է ասենք դիտվել սխալ մեկ դասավանդողի կողմից եւ չդիտվել սխալ մեկ այլ դասավանդողի կողմից, սա մի քիչ հարաբերական մոտեցում է եւ ինչպես հեղինակներն են նշում, այս կետի շուրջ բավական լայն քննարկումներ կան, շատ հաճախ կապված է նաեւ այն հարաբերությունից, որ մենք ունենք այն լեզվի հետ, որը որ դասավանդում ենք, հա, սա կարծում կփաստենք բոլորս հատկապես տասնամյակներ առաջ, երբ որ մոտեցումները շատ ավելի